Montreal-ի համայնք դեկտեմբեր ամսին Սուրբ Գրիգոր Լուսավորիչ եկեղեցու Օթման եւ անվանակոչության 48-րդ տարեդարձն է նշել։ Տոնական պատարագը մատուցել է թեմական առաջնորդը։ Պատարագի ընթացքում հոգեհանգստյան կարգ է կատարվել 88-ի Կործանարար երկրաշարժի զոհերի, Հայաստանում օթային աղետից զոհված օթաչուների եւ սահմանին սպանված զինվորների հիշատակին։ Եկեղեցու 48-րդ տարեդարձի կապակցությամբ տոնակատարություն է կազմակերպվել, օրհնության և գնահատանքի կրեր են պաշխվել։